Ողջույն, կիբերաշխարհի այս շաբաթվա հետաքրքիր թարմացումները ամփոփելու ենք միասին առաջիկա րոպեներին։ Riot Games-ը հայտարարել է Windows-ի հին օպերացիոն համակարգերի վրա Valorant-ի համար Vanguard հակաչիթի աջակցության դադարեցման մասին։ Տեղեկությունը հայտնվել է խաղի պաշտոնական Twitter-ում։ Մարտի 14-ից հակաչիթը կդադարի աշխատել Windows 7, 8 և 8.1 համակարգերի վրա։ Մշակողներն այս որոշումը բացատրել են նրանով, որ Windows-ի ավելի ժամանակակից տարբերակներում խաղացողների անվտանգությունն ապահովելն ու ծրագիրը թարմացնելն ավելի հեշտ է։ Vanguard հակաչիթն ավելացվել էր խաղում 2020 թվականի գարնանվերջին։ Գալիք թարմացումներում այն արդեն հասանելի կլինի Windows 10 և 11 համակարգերում։ Valorant-ի մասին թարմացումները միայն հակաչիթով չեն սահմանափակվում։ Բացահայտվել է խաղի նոր հերոսի անունը։ Ներքին աղբյուրները հայտնում են, որ հաջորդ իսպանացի հերոսի անունը լինելու է Gekko։ Riot Games-ը դեռ ամբողջությամբ չի ցուցադրել նոր հերոսի տեսքը։ Փոխարենը տրվել են որոշ հուշումներ, իբր թե նա մտերիմ է գործակալներից Reyna-ի հետ։ Դա է վկայում Reyna-ի հաղորդագրությունը, երբ թիմակիցները անհանգստացած էին Gekko-ի կապի դուրս չգալով։ Նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ նշել էինք, որ այս տարի կտեսնենք 3 նոր ավելացվող գործակալների։ Riot-ը չի ուշացնում խոստումը ու արդեն այս հանգստյան օրերին լիովին կբացահայտվի նրանցից առաջինը։ Մինչ կսկսվի VCT Luck-ին միջազգային առաջնության գրանդ եզրափակիչը, առաջիկա շոու հանդիպման ընթացքում հայտնի հեռարձակողները կցուցադրեն Gekko-ի կարողությունները։ Հիշեցնեմ, որ VCT Luck-ին անցեկացվում Բրազիլիայում $500,000 մրցանակային ֆոնդով։ Մինչ Սան Պաուլոյի հյուրընկալ Իբիրա Պուերրա գիմնազիայի շենքում վճռվում է չեմպիոնը, լավ առիթ է հիշել, թե էլ ինչ գրավիչ արենաներ կան աշխարհում, որտեղ անցնում են խոշոր կիբերսպորտային մրցաշարերը։ Դիտենք տեսանյութը։ Խաղային աշխարհում մրցակցության որակի բարձրացման համար ձեռնարկվում են բազում միջոցներ։ Դրանցում ամենամեծ ներդրումը պահանջում է կիբերսպորտային արենաների հիմնադրումը։ Այսօր կանրադառնանք աշխարհի ամենահայտնի դահլիճներին, որտեղ ընթացել ու ընթանում են կիբերսպորտի նշանավոր միջոցառումները։ Լաս Վեգասում 2018 թվականին բացվեց մի գրավիչ կիբերսպորտային արենա՝ HyperX Arena-ն, որի տարածքը կազմում էր 30,000 քառակուսի մետր։ Այստեղ կան անհատական խաղային զվարճանքների, ինչպես նաև թիմային առաջնությունների համար նախատեսված համակարգչային սարքավորումներ։ Սրահը համալրված է ViewSonic մոնիտորներով, բարով, VIP սենյակներով, հեռարձակման կենտրոնով, ինչպես նաև ստուդիայով։ Ունենալով նման հարմարություններ մի շքեղ շինության մեջ, դժվար է սա համարել զուտ ժամանակակից համակարգչային ակում։ Եվրոպական տարածաշրջանում, ավելի կոնկրետ սլավոնական երկրների շարքում, կիբերսպորտին հատուկ ուշադրություն դարձնող Լեհաստանը ամեն տարի հյուրընկալում է Intel Extreme Masters-ի CS:GO, Dota 2 և StarCraft 2 առաջնություններ։ Դրանք ընթանում են 11,000 մարդ տարողությամբ Spodek Arena-յում։ 2019-ին այստեղ բավականին խիտ կիբերսպորտային գրաֆիկ էր։ Մեկ տարում այստեղ առաջնությունների ներկա էին 174,000 հանդիսականներ։ Շանհայի Mercedes-Benz Arena-ն նույնպես Dota 2-ի երկրպագուների սիրելի վայրն է, որտեղ 2019-ին տեղի ունեցավ ամենամյա The International առաջնությունը։ Arena-ն հիմնադրվել էր 2017 թվականին։ Այդ ժամանակ Mercedes-Benz-ի մասնաճյուղեր կային միայն Եվրոպայում, իսկ Չինաստանում այն պետք է բացվեր առաջին անգամ։ Arena-ն տեղավորում է 18,000 հյուրերի, բացի մրցաբեմից ու դալիճից, այստեղ կան 82 շքեղ համարներ, մի քանի ակումբներ ու հանդիպումների սրահներ։ Այստեղ տարեկան այցելուների թիվը կազմում է 5 միլիոն մարդ։ ԱՄՆ-ի մեկ այլ հայտնի արենա, որը նախատեսված է միայն կիբերսպորտային միջոցառումների համար, Տեքսաս նահանգի Arlington Arena-ն է, 100,000 քառակուսի մետր տարածությամբ։ Այս մասնաշենքը գնահատվում է $10 միլիոն, այն տեղավորում է 2,000 մարդ։ Այստեղ էր ընթացել 2022-ի Dota 2-ի երկրորդ Major-ը, ավելի վաղ 2018-ին Faceit Esports Championship-ի 6-րդ մրցաշրջանի եզրափակիչներն էին ընթացել, նույն հարկի տակ։ Այժմ Arena-ն առաջարկում է այլ դիսցիպլինաների առաջնություններ, ինչպիսիք են Call of Duty-ն, Apex Legends-ն ու Super Smash Bros-ը։ Գերմանական կիբերսպորտային արենաներն էլ հիմնականում տեղակայվել են Քյոլնում ու Բեռլինում։
Առաջին տպավորիչ դահլիճը Քյոլնի Լանքսես Արենան է, որը բացվել է 1998-ին ու սկզբում ընդունել սպորտային միջոցառումներ։ Հետագայում այստեղ կազմակերպվել են համերգներ, իսկ ավելի ուշ՝ կիբերսպորտային առաջնություններ։ CS:GO-ի ամենամյա մրցաշարերը, որոնք կազմակերպում է ESL-ը, սկսած 2014-ից վերադառնում են այս արենա։ Վերջին տարիներին այստեղ մրցանակային ֆոնդը կազմում է $1,000,000։ 18,500 մարդ տեղավորող արենան նաև հոկեյի առաջնություններ է ընդունել իր դռներից ներս, լինելով ամենամեծը ԱՄՆ-ից դուրս։ Դանիական կիբերսպորտային ակտիվ կյանքը այդքան հայտնի չէ լինի, եթե երկրում չլինեին այսքան շատ առաջնություններ Կոպենհագենի Royal Arena-ում։ Սպորտային միջոցառումների համար այն կարող է ընդգրկել մինչև 12,500 հանդիսականի։ Այստեղ են անցկացում թե համերգներ, թե երեկույթներ ու թե մրցաշարեր։ Նախկինում 2018-ին Riot Games-ը ընտրել էր Royal Arena-ն League of Legends-ի եվրոպական տարածաշրջանի կարնանային մրցաշրջանի եզրափակիչներն անցկացնելու համար։ Դրանից հետո այստեղ գերակշռել են CS:GO-ի առաջնությունները։ Ամենահին կիբերսպորտային արենաների շարքում իր ուրույն տեղն ունի Wembley SSE Arena-ն։ Ավելի քան 85 տարի առաջ կառուցված արենան վերանորոգվել է 2006-ին ու այսօր Միացյալ Թագավորության ամենամեծ կիբերսպորտային միջոցառումների հյուրընկալներից է։ 12,500 հանդիսատեսներ կարող են իրենց տեղը զբաղեցնել պարբերական առաջնությունների ժամանակ։ Այն գտնվում է Wembley Stadium-ից ոչ հեռու։ Այստեղ են անցկացվել Faceit հարթակի eSports Championship Series 2018 առաջնության play-off-երն ու եզրափակիչները։ Վերջերս SSE-ին ստացել է նոր անուն՝ OVO Arena։ Վերաբրենդավորումն էլ կապված է էներգամատակարարող OVO Energy-ի հետ համագործակցությունից ելնելով։ Անցնենք մեկ այլ դիսցիպլինայի նորության։ PUBG Battlegrounds-ի հեղինակները կիսվել են արքայական մարտի արագ ռեժիմի տվյալներով։ Այկերպ այս ռեժիմն անվանվում է Extremal արքայական մարտ։ Սա ավելացվել էր խաղում միայն մի որոշ ժամանակով և հեռացվել հերթական թարմացման թողարկումից հետո։ Պայքարի միջին տևողությունն էլ 7 րոպե 42 վայրկյանն է եղել։ Ըստ այս վիճակագրության ռեժիմում տեղի ունեցել գրեթե 17 միլիոն սպանություն։ Ընդհանուր առմամբ ռեժիմը խաղացել են 1.4 միլիոն խաղացողներ, որոնք անցկացրել են 1.58 միլիոն հանդիպում։ PUBG Intense Battle Royale-ի մասին հայտարարվել էր դեռ տարվա սկզբին։ Այս խաղաոճում մասնակիցների առավելագույն քանակը 16-ն է, իսկ նվազագույնը 13-ը։ Ու վերջում, ուշագրավ հարցազրույց CS:GO-ի փորձառու կիբերմարզիկներից մեկի մասնակցությամբ։ Astralis ակումբի դիպուկահար Նիկոլայ Device Reads-ը միացել էր AGLTV Confirmed Podcast-ին, վերլուծաբաներ Spongy-ի, Striker-ի և Professor-ի հետ։ Նա ընդունել է, որ պրոֆեսիոնալ բեմից մոտ 1 տարի բացակայելը կապված էր անձնական խնդիրների, ինչպես նաև հյուսվածության հետ։ Նիկոլայն ասում է, որ ինքը սովոր է եղել միշտ աշխատել մեծ ծանրաբեռնվածությամբ, սակայն 2021-ի վերջին իր աշխատանքը վերածվել էր քաոսի։ Նա հասկացել էր, որ ժամանակն է մի փոքր դադար վերցնել ու անջատվել իր պարտականություններից։ Ինչ վերաբերում են ինչ ասին պիժամա սակումբից հեռանալու խոսակցություններին, Ռիցի պատասխանը հետևյալն է. Հասարակությունը սկսեց այլ մեկնաբանություններ տալ իմ հեռանալու վերաբերյալ, իսկ ամենավատն այն է, որ դու ինքդ ես սկսում հավատալ այդ բամբասանքներին։ Դու սկսում ես լսել անընդհատ նույն ենթադրություններն ու դա դառնում է հոգնեցուցիչ։ Խոսելով ավելի դրական թեմաներից, Device-ը գովել է իր նոր խաղընկերներին։ Կիբերմարզիկը նշում է, որ Astralis-ում իր համար անակնկալ էր տեսնել, թե ինչ լավ արդյունքներ է ցուցադրում Benjamin Blamef Bremer-ը։ Իսկ նրա ամենամտերիմ խաղընկերը Christian Buzz Anderson-ն է, ով արդեն 19 տարեկանում բավական հասուն մոտեցում ունի խաղին։ Ահա այսքանն էինք առանձնացրել այս շաբաթվա համար կիբերաշխարհի քննարկվող թեմաներից մի քանիսը լուսաբանելու։ Շարունակեք հետևել eSports Arm.am-ի ամենօրյա նորություններին, իսկ ես կվերադառնամ դրանք ամբողջացնելու հաջորդ շաբաթ։ Ձեզ հետ Արսեն Գրիգորյանն էր։ Ցտեսություն։